Տենդից այն կողմ։ Ինչպես կարող է շղթել նման է իր նման մեկին։ Կամ չհանդիպել երկրորդ դիմակին։ Լինի դա սկզբում թե դարակեսին։ Ինչ արարած էր, ով էր նմանը տղամարդ թե կին։ Բայց ժամանակը ոչինչ չէր փոխում։ Նույն էր իր բեմը, նույն էր ամբոխը, նույն էր դրացին, նույնը ոսոխը, տարբեր էր միայն քեզ արարողը, իսկ հումքը նույն էր, բնական հողը։ Ինչու հաստատվեց քո բաժին կողը, որ հավանաբար քո բաժին և ան քո կողից ստեղծված լինի առեղծված, ահա նոր վարկած, մտածելն ինչ է, ում համար ոչինչ, ում էլ ամեն ինչ։ Բայց դե դրանից և այ վարկածն արդյոք չի դառնում խիստ վարկաբեկված։ Մարդկության ապրած ամեն մի ժամին փչել է մեղմիկ ստերի քամին։ Եվա դու Եվա, խնձոր չէիր ուտի։ Թե կուզես, բերեմ մինչ մայրամուտը, գիտեմ, կսպասես մինչ գարնանամուտ, բայց կհրամցնեմ քեզ այն շուտափույթ, խնձորը դյութիչ գերեց անվրեպ, որ մարդիկ բոլոր պատիժը կրեն, ու դու ուզում ես նորից համտեսել, սա ապշելիք է, ապշած եմ ես էլ։ Ասա, ինչպես եմ քեզ այդ չափ գերել, ինչպես եմ սիրտը քո զգայուն կերել։ Օ, նման չես դու այլ Եվաների, եթե կարող ես ինձ հիմա ներիր, ես կբերեմ քեզ խնձորը միակ, միայն թե մի թող մարդը այս մենակ, խնձորի հետ էլ թանկարժեք սուտակ, որ վավերացնենք սերը մեր հստակ։ Վերջ, իմ թանկագին, որոշումը կա, ու այս խոսքերին լուսինն է վկա, թող արձանագրի մինչև լուսաբաց, իսկ ես համբուրեմ շուրթերը քոթած, շոյեմ գլուխդ ու սերը քո բաց, փորձեմ ներխուժել հոգիդ անթափանց, ու լուսնի հապսեն երկնքում կախված վկայակուչի սիրո նոր վարկած։ Իսկ վարկածները, ինչպես դու գիտես, մի նոր աշխարհ են, մենք որպես լրտես կներթափանցենք լուսնի շերտերը, որ զարդարել են վարդի թերթերով, սիրահարվածի սրտի թրթիռով հարկ լուսնոտվենք, և լիալուսնի ու նորալուսնի կողքին կստեղծվի մի Եվալուսին, գլուխը, որի ողջ ավերժություն կմնա սիրված Ադամի ուսին, ու ծնունդ կառնի հազարամյակի խորքերում ննջած իմաստուն մուսան, որ դրվագներն ու մտքերը որսա, ու իբրև իր իսկ հոգու բալասան։ Դե խոսիր, Մուսա, հազար տարին մեկ հնչես դու պիտի իբրև նոր հայր մեր, որ երկնքում ես ճիշտ լուսնի կողքին, որ ազդեցիկ է ամեն մի խոսքդ, որ վարարում է ամեն մի հոսքդ, իմ բանաստեղծիս բացառիկ շնորհը բազմապատկում ես, միթե աղոտք չէ բացահայտել քեզ անել քո գովքը, թոթափել ներսիս անսպառ բողոքը, նվիրվել սրտով, աղոթել հոգով, սիրել ջերմեռանդ, դեգերել հպարտ, միթե մարդ այս քո ձեռքով ստեղծած չի լինում անպարտ, թե լինում է նա միշտ գեղց բարեպաշտ, ով անգամ իր հետ ապրում է անհաշտ, սայր պատգամը, մարդուն պինդ գամել հողին ու փողին ու անհրեշտակ արևի շողին։ Փակվեք իմ աչքեր, որ էլ չտեսնեմ, տարակ մի կեսը, տարեք մյուս կեսն էլ, բայց այդ մասին չէ, որ կուզեմ խոսել, կուզեմ հայացքս դեմքի տակոսել, որ արցունքներդ երբեք չհոսեն, ամբարվեն նրբին ակոսներիդ մեջ, հագեցնեն պապակ հոգի սանընդ մեջ։ Քեզ վերջ չեմ ասել, չեմ էլ ասելու, իսկ ինչու ասել, եթե սիրում եմ կյանքից ավելի, փորձեցի սերս խոսքիս հավելել, բարերի ուժը գործից առավել դյութում է, գիտեմ։ Կաց, մի հեռացիր, քեզ կկարոտեմ, չեմ համարձակվում առանց քեզ ապրել, ինչպես ծերուկը մթում անլապտեր, իմ լուսե պատկեր, առանց քո սիրո թրթիռի անգամ չեմ կարող ապրել ես ոչ մի վայրկյան, քեզ եմ հառելու հայացքս անթարթ, որ բաց չթողնեմ ոչ մի ակնթարթ իմ Եվալուսին,
ու նոր Վեներա։ Սիրո նոր խոսքի բանաձևն ահա, ձեզ եմ հրամցնում, նայեցեք հապա։ Դյուրին է անչափ ոչ մի խրթին թիվ, նուրբ ու զգայական զեղումներ անթիվ, կոտորակ սխալ է, ոչ էլ ալգորիթմ, սրտի տրոփյուն, լիրիկա ու ռիթմ, ու այդ ամենը մեկ խենթք էր պարում, որը ազատ ապրեց, բայց ոչ այս դարում, ով իրեն շուրջն էր անհակ զարդարում, դրա համար էր ձեզ հար խանգարում, այ քեզ արարում, ու դարձյալ լուր է, ոչ ոք կերպարին չի ծափահարում։ Եվ այս ամենի ֆոնին, ինչպես միշտ մարում է հոգու լույսը մեկ ընդ միշտ հազար հրեշտակ, ճախրեցին հիմա դեպի բարձրունքը անհաս, անհնար, որ իջնեն կրկին մարդու ծոցրակին, ում սիրեց Եվան, խնձորը ձեռքին, ու հանուն, որի վտարվեց մարդը Աստծո տաճարից, քանի ու քանի դրվագներ անցան պատմական պահից, ու մինչև օրս Եվա, թանկագին, դու կիսամերկ ես իմ խնձորակին, ոչ մի հրեշտակ չի կարող իջնել իմ ծոցորակին, քանի դեռ Եվա, անունդ անփոփոխ մնում է կին։